Ընկերներ ջան, հարազատներ ջան, կխնդրեմ, այս վիդեոս անպայման տարածեք, որպեսզի մարդիկ հասկանան՝ ինչ ենք ասում մենք, ինչ ասում Նարեկը Կարապետյան, ինչ են ասում մեր ձևով շարժման համակարգող անդամները։ Եղբայր, բիզնես ունես, մոյկա ա, հացի փուռ ա, փոքր կրպակ ա, խնձորի, մրգի, բանջարեղենի խանութ ա, աշխատի, հարկ մի տուր ինձ, աշխատի ինչքան կարաս։ Աշխատի, աշխատատեղերդ ավելացրու, այդ փողերը, որ պետք է հարկ տաս պետությանը, մի տուր, ընկեր։ Դիր քո բիզնեսի մեջ, բիզնեսդ սարքի միջին, միջինդ սարքի մեծ, աշխատատեղերդ մեծացրա։ Այսինքն, համ քո համար լավ կլինի, համ քո աշխատողների, համ քո ընտանիքի, համ էլ պետությանդ համար լավ կլինի։ Դու կամաց-կամաց կսարքես ուժեղ պետություն։ Ու մի բան էլ ասեմ։ Հնես չի էլի, որ ասելու ենք, հա, մենք ընտրվենք, էս կանենք, էն կանենք ու չանենք։ Չէ, ինչ ասում ենք, էդ անելու ենք։ Մի բան էլ ավելորդ փորձելու ենք անենք։ Վստահ եղեք ու հանգիստ եղեք։ Այս վիդեոս էլ կարաք պահեք, բոլորը, որ ես իմ անունից եմ ասում, իմ ուղուց կշեղվեն, կբերես կասես՝ եղբայր, դու սուտ խոսան ես, դու բոլորի պես, նո բոլորի չէ, ոմանց պես մեզ խաբեցիր։ Հավատացեք, եթե տնտեսությունդ ուժեղ չեղավ, կայուն չեղավ, ի՞նչ ես անելու։ Անվտանգություն ես ապահովելու, դու ոչ մի բան չես անում, ստիպված հարկերը բարձրացնելու ես մարդկանց վրա, եթե ուրիշ պետություններուց պարտքով փող վերցնես, որ բյուջետ բերես, որ էս առնես, որ էն առնես, քանդելու ես էդաս։ Անենց որ դուխներդ տեղը, գլուխներդ բարձր, սաղ լավ ա լինելու։ Ուժեղ պետություն բոլորս միասին իրար հետ, չեմ առանձնացնում, բոլորս մեկ մարդու պես ունենալու ենք ուժեղ պետություն։ Ես այս տեսակ պրիմիտիվ մանկամիտ բացատրություն դեռ չէի լսել, բայց էդ էլ լսեցի, որ ասում անգել ենք, պետք է քաշենք, հիմա մերն է։ Ախպեր ջան, այդ որ ասում ես, եթե դու մրգի խանութ ունես, ինչ որ կրպակ ունես, դու ինձ հարկ մի տուր, քեզ ինչ վատ բան ա ասում Նարեկը։ Ասում ա՝ հարկ մի տուր։ Ասում ա՝ այդ փողերդ ներդրում արա, ավելի մեծացրու։ Աշխատատեղեր բացի, էլի հարկ մի տուր։ Մեծացրու քո բիզնեսը, բազմացրու։ Ահա։ Ճիշտն ասած, այս վիդեոն շատ դժվարությամբ եմ զապիս անում, որովհետև մի լավ խնդացել եմ, էլի։ Ու հիմա ամեն մի իմ ասածը ասելուց խնդում եմ, էլի։ Ասում ա, համ քո համար լավ կլինի, համ քո աշխատողների, քո ընտանիքի համար լավ կլինի, համ աշխատողների համար լավ կլինի, համ էլ պետության համար լավ կլինի։ Իսերի ֆոկուսը։ Հələ տենանք, այդ ոնց։ Չէ, ջոգին որ ձեր համար լավ կլինի, բայց ասենք պետության համար ստե ոնց ա լավ լինում։ Չջոգի вообще։ Այդ որտեղ ես տեսել, որ հարկերը չտան ու պետության համար լավ լինի։ Օ, sorry, երևի ուզում էիր ասել, կհզորացնես քո բիզնեսը, արդեն պետության համար լավ կլինի։ Ու ասում ա, տենց հզոր պետություն կկառուցես, հարկեր չտալով։ Ու նես չի ասում, էլի, որ մենք սենց ասում ենք, կանենք, կանենք, գալելու ենք, չանենք, գալու ենք, անենք, հələ մի բանից էլ ավել ենք անելու։ Հա, ասում ա, վիդեոս էլ պահեք, որ հանկարծ ուղուց շեղվեմ, բերեք դնեք դեմս։ Օրս սարև։ Մի հատ հարց տամ էլի քեզ, եղբայր, вообще մինչև 18 թիվը դու տեսել ես ինչ որ մի մարդ մեկի դեմը բան դնի, ինչ որ մի ղեկավարի, կամ ինչ որ մի բիզնեսմենի, կամ նույն Սամոյի դեմը ինչ որ մի բան դնի, տեսել ես այտենց բան։ Այսինքն դու մտածում ես, որ դու գաք, ժողովուրդը կարա ծպտուն հանի, լուրջ ես ասում։ Այդ որ ասում ես հավատացեք, որ տնտեսությունդ ուժեղ չեղավ, կայուն չեղավ, իա, լուրջ, հարկեր չտալով ուժեղ պետություն ա լինում, կամ կայուն պետություն ա լինում, լուրջ ես ասում։ Չգիտեմ, այնտեղ անվտանգությունից ինչ որ բան բլտեցրիր, ինչ որ բան ասիր վրոչի, հարկերն ես բարձրացնելու, գնալու ես պարտքով փող ես բերելու։ Հավատացեք, եթե տնտեսությունդ ուժեղ չեղավ, կայուն չեղավ, ի՞նչ ես անելու։ Անվտանգություն ես ապահովելու, դու ոչ մի բան չես անում, ստիպված հարկերը բարձրացնելու ես մարդկանց վրա, եթե ուրիշ պետություններուց պարտքով փող վերցնես, որ բյուջետ բերես, որ էս առնես, որ էն առնես, քանդելու ես էդաս։ Что, что? Ինչ։ Դու քո դրած վիդեոն լսել ես, տղա ջան։ Վերջում էլ քանդելու ես էդաս։ Օրս ես կմեռնեմ։ Այ։ Վերջում էլ ասում ես, որ ուժեղ, հզոր պետություն ենք ունենալու, գլուխներդ բարձր պահեք, հպարտ եղեք։ Լավ, վերադառնամ քեզ պատասխանելու։ Ուրեմն, ապ ջան, ուշադիր լսի։ Մենք գլուխներս բարձր ենք, մենք հպարտ ենք, մենք իրոք ուժեղ պետություն ենք ստեղծում։ Ինչ հասնում ա, որ քանդելուն, չէ, քանդողներին սիկտիր ենք արել արդեն վաղուց, մենք մեր պետությունը ստեղծում ենք, մեր բանակը հզորացնում ենք, պարտքով փող ենք բերում, ներդրումային ծրագրեր ենք իրականացնում ոլորտներում ու ճիշտ ենք անում, որովհետև մեր ժողովրդի ապագան ա այդ ոլորտները, այդ նույն առողջապահություն, բանակ եւ այլն եւ այլն, այդ անվտանգություն, ամեն ինչ ապահովում ենք, ազիզ ջան։ Իսկ հիմա վերադառնամ բուն քո թեմային։ Այն հարկ չտալու պահով։ Իմ ազգը շատ լավ գիտի, Ինչ է նշանակում հարկ չմուծել։ Հարկ չմուծել նշանակում է ինչ որ փորով ձյաձ գալու է 50-50 մտնի։ Ու ձեր վախտերը միշտ էլ տենց ա եղել, մարդկանց բիզնեսները միշտ 50-50 մտել են, կամ էլ մարդիկ ընդհանրապես բիզնեսով չեն զբաղվել, որովհետև հասկացել են, որ ինչ որ մի հատ փորով նալոգովի աշխատող տեսուչ, մի հատ քնձռ տեսուչ է գալու գլխներին կանգնի, կամ ինչ որ մի հատ կռուտոյ ապեր ինչ որ կռիշություն է անելու, կամ էլ ինչ որ համակարգից պապաներ են գալու ու 50-50 մտնեն։ Ուրեմն լսի տղա ջան, այդ որ դու ասում ես դու հարկ չես մուծելու, էսի, конечно, շատ սիրուն կուտա, բայց լսի քեզ ինչ եմ ասում, դու որ գոնե ասեիր մինչև 10 միլիոն оборот չի հարկ մուծելու, կամ մինչև 15 միլիոն оборот հարկ չի մուծելու, ես հələ կհասկանայի, բայց դրա выходն էլ կա, էլի, ես քեզ ասեմ, որ պետությունը էս չի։ Ուրեմն աշխարհի բոլոր պետությունները անենց հարկային կանոնադրություն են գրել, կանոններ են գրել, օրենքներ են ստեղծել, որպեսզի մարդ արարածը չկարողանա պետությանը խաբի։ Հասկացա՞ր, ազիզ ջան։ Հա։ Հիմա նայ, եթե անգամ դու դնես ինչ-որ մի չափ, սահման, որ մինչև 10 միլիոն оборот բիզնեսդ եթե աճեց, հետո նոր դու հարկեր ես մուծում, այդ մարդը, այդ խելացի մարդը չի հասցնում մինչև 10 միլիոն։ Ինքը ինչ է անում, ինքը գնում է սիրուն մի հատ ուրիշ ՍՊ է բացում։ Հասկացա՞ր, ազիզ ջան։ Ուրիշ ՍՊ է բացում, մինչև 10 միլիոն չի հասցնում, գնում նորից երրորդն է բացում։ Էս կրուտիտներ ես, մուտիտներ ես, բոլոր բիզնեսի էս выходներն ու заходները, մենք ամեն ինչն էլ գիտենք։ Դե որ ես գիտեմ, պատկերացրու պետությունը ոնց գիտի։ Նենց որ դու էս կռուտիտը, որ բերել ես, էս կուտը, որ բերել ես ժողովրդին տաս, որ իբր հարկ չեք մուծելու, մեր ձևովներ, ձեր ձևովներ, լսեք ինչ եմ ասում։ Դուք եթե այդ բիզնեսմենների մասին այդքան մտածող էիք, այդ բիզնեսմենների լույսը չհաշվեիք, այդ տնաշեններ, այ ձեր տունը չբլվի, հա։ Կամ ինձ հետաքրքիր է, էլի, եթե այդ սաղ այդ մանր բիզնեսները ու 70-80% մանր բիզնես է, պետությունը ապրում է հենց այդ մանր բիզնեսի օգնությամբ։ Բյուջեն լցվում է այդ մանր բիզնեսի օգնությամբ։ Ժողովուրդը ստիպված դառավ առևտրական, 80%-ը լցվում է այդ առևտրականներից։ Եթե դու այս մարդկանց ազատում ես հարկերից, ինձ հետաքրքիր է բյուջեն ինչով ես լցնելու, Չնի Սամո ձաձան ա բերելու, լցնի այդ բյուջեն բանակի համար, մնացածի համար, որտեղից եք այդ փողը բերելու։ Մի հատ ասեք, էլի ասեք, հասկանանք։ Այդ որ անդադ շեշտում եք, պարտք ենք բերել, պարտք ենք բերել, պարտք ենք վերցրել։ Ոնց եք էդի անելու։ Ես ուղղակի ձիվ ու դայուս է, էլի, նայում եմ ու շատ ուրախ կյանք անցնում։ Մի բան էլ ասեմ գնամ, այդ վիդեո որ դրել ես, ինչքան հիշում Արմեն էր անունդ, ուրեմն տղա ջան, վերջում պետք է սենց մի հատ հատված ավելացնեիր, էլի։ Սամոյի ասածը դնեիր, այն որ պետություն, մեր Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում ամենազարգացող պետությունն է, հետևից էլ ավելացնեիր քո բառերով, որ Սամո ձաձան սուտ է ասում։ Մենք որ գանք, այդ ժամանակ նոր դառնալու է զարգացող։